Ռուսայկական համալսարանում տեղի ունեցած քննարկում նվիրված էր ժամանակակից բժշկության ամենաբարդ ու հակասական թեմաներից մեկին՝ բժշկական անհրաժեշտության և մարդու ազատ ընտրության սահմանին։ Քննարկման հիմնական գաղափարն այն էր, որ բժշկությունը միայն հիվանդություն բուժելու մասին չէ։ Այն նաև առնչվում է մարդու իրավունքներին, արժանապատվությանը և սեփական մարմնի վերաբերյալ որոշումներ ընդունելու ազատությանը։ Մասնակիցների խոսքով հաճախ առաջանում են իրավիճակներ, երբ բժիշկները վստահ են, որ որևէ բուժում կամ միջամտություն անհրաժեշտ է հիվանդի կյանքի կամ առողջության համար, սակայն հիվանդը կարող է հրաժարվել դրանից։ Այդ պահին առաջանում է կարևոր հարց. ով պետք է վերջնական որոշում կայացնի՝ բժիշկը, թե հենց մարդը։ Քննարկման ընթացքում անդրադարձ է կատարվել մի շարք թեմաների՝ բժշկական միջամտության համար հիվանդի համաձայնություն, բուժումից հրաժարվելու իրավունքը, պատվաստումների շուրջ հասարակական վեճերը, հոգեբուժական բուժման առանձնահատկությունները, վերարտադրողական առողջության հարցերը, ինչպես նաև բժշկական էթիկայի ժամանակակից մոտեցումները։ Մասնագետները նշել են, որ բժիշկը պարտավոր է հնարավորինս ամբողջական տեղեկատվություն տրամադրել հիվանդին, բացատրելով բուժման օգուտները, վտանգները և հետևանքները։ Միայն այդ դեպքում մարդը կարող է գիտակցված ընտրություն կատարել։ Միևնույն ժամանակ ընդգծվել է, որ կան իրավիճակներ, երբ բժշկական օգնությունը կարող է լինել հետաձգելի, օրինակ՝ մարդու կյանքին վտանգ սպառնալու դեպքում։ Այդպիսի դեպքերում երբեմն բժիշկները ստիպված են արագ գործել, նույնիսկ եթե հիվանդը չի կարող լիարժեք որոշում կայացնել։ Քննարկման մասնակիցները նաև խոսել են այն մասին, որ ժամանակակից հասարակությունում մարդիկ ավելի հաճախ են ցանկանում մասնակցել իրենց առողջության վերաբերյալ որոշումների ընդունմանը։ Դա փոխում է բժիշկ-հիվանդ հարաբերությունները։ Նախկին «բժիշկը միշտ ճիշտ է» մոտեցմանը փոխարինում է համագործակցության գաղափարը։ Հանդիպման ավարտին շեշտվել է, որ բժշկության մեջ ամենակարևոր նպատակներից մեկը հավասարակշռություն գտնելն է՝ պաշտպանելով և մարդու առողջությունը, և նրա ազատ կամքն ու անձնական իրավունքը։